Քանի որ սա մեր առաջին շփումն է, ես կդիմեմ ձերքով, որը որևէ կապ չունի ձեր անձի հետ, դա կապ ունի ձեզ ձայն տված մեր քաղաքացիների նկատմամբ հարգանքի եւ այն պաշտոնի, որը դուք զբաղեցնում եք ժամանակավորապես։ Հիմա հարցը հետեւյալն է. Վերջին 10 ամսվա ընթացքում ձեր կոմունակիստները, քարոշչա մեքենան, ձեր կոմունակիստները, տարբեր խմբեր, ֆեյքային ֆաբրիկաներ տարածում են մի այսպիսի թեզ, որը ես կուզենայի, որ դուք լսեիք։ Բարացի, բարացի մեջբերում եմ, հետո կասեմ իմ կարծիքը։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, նախկինները Ղարաբաղը ծախել էին, խեղճ Հարիֆի գլխին ջարդվեց։ Բարացի, ես համաձայն չեմ այս ձևակերպման հետ, ավելի քան համաձայն չեմ։ Ձեր գլխին ոչ մի բան չի ջարդվել, ամեն ինչ արվելա մտածված, կազմակերպված, ծրագրավորված եւ հասել իր նպատակին եւ ներկայումս գտնվում է ընթացքի մեջ։ Հիմա հասել, դուք համաձայն եք այդ ձևակերպման հետ թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ղազինյան, հարցի համար։ Ես ձեզ դիմում եմ դուքով ի հարգանք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ընդհանրապես մարդու։ Ես սովոր չեմ մանավանդ պաշտոնական շփումների ժամանակ խոսել դույով։ Դուք ասցիք, որ պաշտոնը զբաղեցնում եք ժամանակավորապես, դուք էլ ձեր պաշտոնն եք զբաղեցնում ժամանակավորապես, եւ ես չեմ կարծում Հայաստանի Հանրապետությունում կա որևէ պաշտոնյա, որը կարող է պնել, որ ինքը պաշտոնը վայելում է ընդմիշտ։ Ամեն դեպս, եթե կա այդպիսի պաշտոնյա որևէ ոլորտում, ես ձեզ խոստանում եմ, որ նրան շատ լուրջ հուսախապություններ են սպասում։ Ինչ վերաբերվում է հանգամանքներին, տեսեք, ես շատ ուրախ եմ, որ դուք, մենք միասին 44 օրյա պատերազմը քննող, քննիչ հանձնաժողով ձևավորելու եւ ձեր բոլոր հարցերի պատասխանները, մեր բոլոր հարցերի պատասխանները գտնելու հնարավորություն կունենանք, եւ ես իմ ելույթում արդեն նշեցի, մեր բոլորի ուշադրությունը հրավիրեցի այն հանգամանքի վրա, որ չեմ կարծում, որ այստեղ մենք պետք է հարցի զուտ ռազմական ասպեկտը քննարկենք։ Մենք պետք է քննարկենք այդ ամբողջը իր պատմության, իր պատմությամբ, իր բոլոր համատեքստերով, եւ ես կարծում եմ, որ նաեւ բանակցային գործընթացները, գործընթացների վերաբերյալ հանձնաժողովը տեղեկություններ ստանալու հնարավորություն պիտի ունենա։ Ամենատարբեր կարծիքներ կան, եւ ձեր կարծիքը կա, որը դուք որպես սեփական կարծիք ձևավորեցիք, այո, նման կարծիք էլ կա, բայց այդ կարծիքի վեկտորի հետ կապված խնդիրներ էլ կան, որովհետև շատ հնարավոր է, որ ինչ-որ բան եղել է կազմակերպված։ Մեր խնդիրն է պարզել, ով է կազմակերպել, ինչ նպատակով, ինչ նկատառումներով։ Ես ուղղակի ձեզ և մեզ բոլորից մի բան եմ խնդրում, եկեք գոնե հիմա, նա էլի ասում եմ, մենք արտահերտ ընտրությունները արեցինք, այդ դիսկուրսի լուծումը նոյեմբերի 9-ից մինչև հունիսի 20 դիսկուրսի լուծումը տալու համար, եթե դուք ուզում եք այդ դիսկուրսը անընդհատ մենք շարունակենք, ես ասեմ, իրականում ես ոչ մի խնդիր չունեմ, ես հույս ունեմ դուք բոլորդ համոզվել եք դրանում նախընտրական շրջանում եւ դրանից էլ առաջ, բայց ես ուրիշ բան եմ ասում, մենք այստեղ ինչ հավաքվել ենք, ինչի համար հավաքվել ենք, այո, ձեր ասած, նաև ամենա, ես չեմ կարծում, թե ձեր բարձրացրած հարցադրումը սրության բան ուներ, դեֆիցիտ ուներ, ես ամենայն հարգանքով լսում եմ ձեր հարցը եւ ամենայն հարգանքով պատասխանում եւ արտահայտում իմ տեսակետները, նույնն էլ ակնկալում եմ ձեզանից, շատ բարդ բան չկա, շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես ընդամենը կուզեմ ավելացնել, որ ձեր հնչած պատասխանում մեծ հաշվով չստացվեց այն, բայց անուղակ ձևով հաստատվեց մեծ հաշվով, որ ձեր գլխին ոչինչ չի կոտրվել եւ դուք ունեիք հնարավորություն կանխելու այն, ինչ տեղի ունեցավ։ Դուք ունեիք հնարավորություն եւ իմը կարծիք չի, ի տարբերություն շատերի, իմը համոզմունք է, եւ որը տրված է փաստաթղթով, ես ներկայացրել եմ հաղորդում հանցագործամասին պետական դավաճանության, դատախազությունը օրենքի խախտումով ընդհանրապես չի տրվել այդ քրեական գործի հարուցմանը, եւս ներկայացվել է 5 հաղորդում պետական դավաճանության մասին, 5-ով եւս օրենքի խախտումով ընդհանրապես չի տրվել դրան, դուք ունեիք հնարավորություն քրեական գործերը հարուցել, նախաքննությունն իրականացնել, մերժել կամ հաստատել քաղաքական ծ
հանդուցումով քրեական գործերի հարումը մերժվել է եւ այն ուղարկվել է օրենքի կոպտագույն խախտումով կցելու արդեն իսկ հարուցված քրեական գործին։ Այնպես որ իմը կարծիք չի, դա համոզմունք է հիմնված կոնկրետ փաստերի վրա։ Ինչ վերաբերվում է հանձնաժողովին, ապա վստահ եք, այնտեղ իրականում մեծ ցավալի բան կա բացահայտելու։ Ես շնորհակալ եմ, որ դուք նման տրամադրվածությամբ եք գնում հանձնաժողով, որպեսզի բացահայտեք այն, ինչ պիտի բացահայտվի։ Համոզված եմ, որ նաև մենք բոլորը դրանում շահագրգիռ ենք։ Ինչ վերաբերվում է ձեր համոզմունքին, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի ունենալ համոզմունք, ինչ վերաբերվում է իրավական մեկնաբանություններին, ես իրավական մեկնաբանություններին ձեր թույլտվությամբ չանդրադառնամ, որովհետև դա մեկնաբանություն է, որը գոյության իրավունք ունի այնքանով, որ այս դահլիճում հնչում է, եւ ես դրա հետ կապված որևէ բան ավելացնելու չեմ։ Դուք որևէ կապ չեք ունացել քաղաքացիների եւ հայրենիքի, քաղաքացիների եւ հայրենիքի հետ։ Դուք հիմա էլ եմ ասում, ուղիղ կապ եք ունացել հայրենիքի հարստության հետ։ Ղարաբաղյան կլան, դուք որևէ տեղ, որևէ տեղ մերժվածներ, սատկած արուսկշովներ, դուք որևէ տեղ տեղ չունեք քաղաքական դաշտում։ Ձերները, ձեր հարամ, ձեր արունոտ ձերները հերու պահեք մեզնից, հերու պահեք ձեզնից։ Ասել ենք, հիմա էլ ասում են, ես իմ պայքարի մեջ, իմ սեփական կյանքի գնով եմ, ես իմ պայքարի մեջ դրել եմ իմ սեփական կյանք։ Այդ էլ դուք մտածեք, թե ինչ եմ ասում, դուք մտածեք, թե եթե դուք մտածում եք, որ դուք հզոր եք, դուք կարող եք թաթաթա, դուք դեմ բեսամ բեսպրից էլ է, ուրեմն հազարապատիկ ավել մտածի, որ ձեզանից բեսպրից ենք ներեգություն բառապաշալի համար, սենց ասեմ, որ իրանք հասկանան։ Եթե դուք մտածում եք, որ դուք կակ այդքան, չգիտեմ ձեզ փողունը եսի միջեր ունեք, որ ոնց ուզեք այդ ձև կարակ թաթաթա լսստեք, որ դուք բեսպրից եք, ուրեմն տասնապատիկ ավել ես ձեզնից բեսպրիցել եմ։ Ես իմ պայքարի մեջ դրել եմ իմ սեփական կյանքը։ Դե բռնվեք, բռնը արդեն ոգևորվել եք, հա, մերժվածներ, չբուրեշկեք, հա, սատկած արուսկշողներ, մերկու տեղ դիմընտրություններում ձեր երեխեքը 20 տարվա ուրակարգով հաղթանակ տարա, արդեն դուք ձեզ հաղթած եք զգում, արդեն դուք ձեզ իրավունք ենք վերապահվում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կարծիքը ձեր մասին փոխվել է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոչինչ չի մոռացել եւ ոչինչ չի մոռանալու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ձեզնից զզվում են, ձեզ ատում են, ձեզ ատում են։ Դուք հավիտյան շինվել եք քաղաքացիների կողմից 2018 թվականին։